Եվ այսպես ուշադրություն շատ կարևոր տեղեկատվություն ենք ներկայացնում հենց հիմա ձեր ուշադրությանը։ Դավիթ Տոնոյանը կալանավորվել է, ինչպես նաև Պատրոն Դավիթը։ Նրանց երկուսի խափանման միջոցն էլ ընտրվեց կալանավորումը 2 ամսով։ Մեղադրվում են չարաշահումներ կատարելու մեջ և կարճ կոնկրետ ասաց բանակից թալան։ Շուտով այս ամենիչի մեջ ներգրավելու են տարբեր անձինք, այդ թվում նաև Օնիկ Գասպարյանը, որի հետևից ևս իրավապահները ընկած են, և նրա նկատմամբ ժամանակին ևս հարուցվել էր քրեական գործ, Օնիկ Գասպարյանը չի պլստալու և չեն պլստալու բոլոր նրանք, ովքեր որ հայկական բանակին վնաս են պատճառել, և հենց այսպիսի մարդկանց պատճառով էլ, որ բանակը չուներ առաջ այն սպառազինություն և ընդհանրապես բանակը սպառազինություն չի ունեցել, շատ քիչ դեպքերում է եղել, որ ճշգրիտ և արդյունավետ են օգտագործվել մեծ միլիարդավոր դոլարների արված ծախսով գնված այդ զենքերը և սպառազինությունը հիմնականում եղել են ժամկետնանց մետաղի կտորներ, որոնք պատերազմի ժամանակ հայկական կողմին հաստատ չէին փրկելու և ընդհանրապես դա պատերազմի ժամանակ օգտագործելու համար ուղղակի անպիտան է։ Դավիթ Տոնոյանի բնակարանը խուզարկեցին, նրան ձերբակալեցին, հետո բաց թողեցին և 1 օր հետո կալանավորեցին դատարանի որոշմամբ։ Տոնոյանը չի ընդունում մեղադրանքը, նաև պատրոն Դավիթը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը, բայց Հայաստանի Հանրապետություն զենք բերողը պատրոն Դավիթն է եղել և նա է պատասխանատու նման հանցագործությունների համար։ Գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպարյանը ևս չի կարողանալու պլստալ։ Նյութերը այնպես են ընթանում, որ օրեցօր տարբեր բարձրաստիճան սպաներ, գեներալներ հայտնվում են այդ քրեական գործի մեջ որպես կասկածյալի կարգավիճակով անձինք, և նրանց նկատմամբ հետապնդում է իրականացվում ու ընտրվում է խափանման միջոցը կալանք։ Այս առիթով պետք է արձանագրենք, որ ընդդիմադիր պատգամավոր Արամ Վարդևանյանը առաջարկել է, որ ազգային ժողովը ընդունի օրենք, որով այն մարդիկ, ովքեր որ ինֆորմացիա են տիրապետում պատերազմի մասին և կփորձեն սուտ խոսել և սուտ ցուցմունք կտան պատերազմի մասին, թե ինչ է կատարվել, նրանք կենթարկվեն քրեական պատասխանատվության։ Այս օրենքը ազգային ժողովը պարտավոր է ընդունել, և միայն սրա շրջանակներում կարելի է հուսալ, որ բացահայտվածը լրիվ իրականությունն է։ Հազարավոր զոհված զինծառայողների ծնողներ ու հարազատներ սպասում են, որ բացահայտվի իրականությունը։ Թե ովքեր էին իրական մեղավորները, ով զենք չէր գնել, ով փողը վերցրել էր և տեղը բերել էր ժամկետնանց սպառազինություն, այս մարդկանց մեղավորությամբ է եղել այդքան զոհեր, և նրանք հաստատ չեն փրկվելու։ Նման օրենքը ընդունելը նշանակում է վերջ տալ սատին ու կեղծիքին, բացահայտել լրիվ ճշմարտությունը և կանչել քրեական պատասխանատվության բոլորին, ովքեր որ մեղավորություն կունենան պատերազմի մեջ ինչ-որ չափով։ Եվ սա այն բացառիկ դեպքերից մեկն է, որ ընդդիմությունը և իշխանությունը պետք է համակարծիք լինեն, խոսքը վերաբերվում է հանցագործությանը, պատերազմին, և երևի թե կարծում ենք, որ իշխանությունը հավանություն կտա օրինագծին և այն կընդունվի։ Կընդունվի, որովհետև հազարավոր մարդիկ սպասում են այդ բացահայտումներին, և շատ կարևոր է այն, թե ով բռնվեց, ով ինչ էր արել, և հետևաբար մարդիկ հասկանում են, թե տարիների ընթացքում ինչքան սարսափելի վատ վիճակում են պահել հայկական բանակը։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում հենց հիմա ձեր ուշադրությանը, շատ կարևոր։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի խոսքերը Ադրբեջանում և Թուրքիան փորձել են մանիպուլացնել և դրանք ներկայացնել իրենց օգտին։ Նրա համար, որ Պուտինը Լեռնային Ղարաբաղ արտահայտությունը չի արել, որի փոխարեն արել է հայ-ադրբեջանական սաղման, խոսելիս Պուտինը ասել է հայկական տարածք, ինչը որ դուրս չի եկել թուրքերին և ադրբեջանցերին, փորձել են այդ ամեն ինչը ծածկելու համար դիմել նման քայլերի, որով որ ուզում են Պուտինի խոսքերը օգտագործել ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության դեմ, որ Պուտինը աշխատում է Թուրքիայի հետ, Լեռնային Ղարաբաղում տեղակայված են նաև թուրքական զորքեր, Լեռնային Ղարաբաղում տեղակայված են թուրքական զորքերը Ադրբեջանի գրավյալ տարածքներում, հայկական բնակչության մոտ թուրքեր չկան, չեն լինելու, և Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի կողմից գրաված տարածքում տեղակայված Թուրքիային հսկում է
Ռուսական ուժը այս ամեն ինչը, ինչ անում է Ռուսաստանի Դաշնությունը Լեռնային Ղարաբաղում, ապահովում է մարդկանց անվտանգությունը, Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի միջև անվտանգ կապը, երթևեկությունը, մարդկանց տեղափոխումը եւ ընդհանուր առմամբ Ղարաբաղցիների ապրելակերպը, ոչինչ չկա դրա համար շնորհակալություն հայտնելու, բայց մարդիկ միանգամից մանիպուլացվում են, երբ տեսնում են, որ Ռուսաստանը Թուրքիայի հետ ինչ որ բաներ է խոսում Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ։ Իհարկե Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ նման խոսակցությունները Էրդողանի խելքի բանը չեն, նրանք միակողմանի են ուզում փող զիջումների գնալ, այսինքն եթե զիջումներ պետք է լինի, այդ զիջումները պետք է անի Հայաստանի Հանրապետությունը, Լեռնային Ղարաբաղից ինչ որ տարածքներ, Հայաստանի Հանրապետությունից ինչ որ միջանցքներ, եւ իհարկե մինչեւ այսօր Ադրբեջանը պնդում է, որ Հայաստանը պետք է ճանաչի Ադրբեջանի սահմանային ամբողջականը, որի մեջ ներառված է նաեւ Լեռնային Ղարաբաղը։ Ցավոք սրտի այսօր ամբողջ աշխարհն է Ադրբեջանի տվյալ տարածքները ճանաչել որպես Ադրբեջանի մաս, եւ Հայաստանը այստեղ ոչինչ անել չի կարող, ամբողջ Եվրոպան, ամբողջ երկրները դա ճանաչում են որպես Ադրբեջանի մաս, եւ վաղուց է ամբողջ աշխարհը Լեռնային Ղարաբաղը տվել Ադրբեջանի։ Իսկ ինչու? Որովհետև Ադրբեջանն էլ ամբողջ աշխարհին ապահովում էր նավթով, Ադրբեջանը գնեց ամբողջ Եվրոպային, եւ այսօր էլ նույն այս կարգավիճակով ցանկանում է օրինականացնել զավթած տարածքները, ու դա լինելու է, քանի որ Հայաստանի Հանրապետությունը մտածում է, որ բանակցություններով կարելի է հարց լուծել, եւ այդ բանակցությունների մեջից փորձում են վռնդել դաշնակից երկրներին։ Ռուսաստանի Դաշնության դեմ կեղծ քարոզներ էին տանում ժամանակին մարդիկ, ովքեր որ այսօր իշխանության էին, եւ Նիկոլ Փաշինյանը թող իմանա, թե ովքեր են իր թիմի անդամները եւ ովքեր են իրեն մեջքից հարվածողները, իր բոլոր լավ գործերը, որ այսօր Նիկոլ Փաշինյանը կատարում է, այս մարդիկ ջուրն են գցում։ Նույնը այդ Անդրանիկ Քոչարյանը, ում տղան մասնակցում էր Վլադիմիր Պուտինի դեմ ցույցերի։ Ինչ գործ ունեք Պուտինի հետ ընդհանրապես։ Պուտինի հետ գործ ունի Ռուսաստանի Դաշնության քաղաքացին։ Հայաստանի հետ Ռուսաստանի հարաբերությունները չեն կարող լինել այլ կերպ, քան չափազանց շատ լավ։ Եվ նման մարդիկ գալով իշխանության, ռուսական իշխանությունները հետևում են, թե ով է Հայաստանի իշխանությունը, ովքեր կան դրա մեջ ներգրավված, ինչ կարծիք ունեն ռուս-հայկական հարաբերությունների վերաբերյալ, եւ տեսնում եմ, որ ընդեմ Պուտինի քարոզ են արել սրանք, իրենց վատ են պահել Ռուսաստանի իշխանությունների նկատմամբ, եւ միանշանակ ես մարդկանց համար ոչ մի ռուս պաշտոնյա հաստատ չի գնալու, եւ Ադրբեջանի նախագահի կոկորդը իրենց համար չի կրծելու, դա թողնելու է այս նույն մարդկանց, ովքեր որ չկարողացան Ալիևի դեմ խոսել։